Ասացիք ի վերջո դա միտումնավոր է, թե միտումնավոր ասել ես չեմ կարծում վարկատեսություն ցուցաբերել։ Մենք նաև պետք է իրավական դիվանագիտություն ցուցաբերենք այս հարցում, եթե միտումնավոր է, միտումնավոր է եղած լինի։ Կարիք չկա, որ մենք դա ընդունենք որպես միտումնավոր։ Մենք ավելի մարդասիրական վերաբերություն ցուցաբերելով հանդես կհավանենք իմացում, բայց մեր նպատակը միայն է, մեր նպատակը նույն է, որպեսզի շտկվի թույլմարությունը, հետագայում նրանք այդպիսի գործառույթներ իրենց թույլ չտան։ Այո, պարոն Աթոյան, բայց եթե դա թյուրիմացություն չէ, ի՞նչ շտկվի, եթե դա պահանջ է դրվելու մեր առջև։ Աշկանում եմ վստահությամբ։ Տեսեք, հարգելի ներկայացուցիչներ, մենք մեր ուղղամտության, միամտության պատճառով, լինելով աշխարհում բավական ճանաչված ազգության ներկայացուցիչներ, շատ դեպքերում հեռանում ենք դիվանագիտական մոտեցումներից։ Եթե մենք հարցի, ես պարզ ելնելով վերին աստիճանի անկեղծության խոսում ձեզ հետ, որպեսզի ավելի պատկերավոր լինի, եթե մենք հարցի անվանում ենք թյուրիմացություն, մենք մեղմում ենք ռուսական կոմունիկամայականությունը, բայց մենք միայն մեր նպատակին հասնում ենք։ Բայց դա դուք չեք բացառում, որ երկրորդ իրացում ենք թյուրիմացություն։ Խնդրում եմ չտարտեք, ես կարևոր բանից։ Եթե դուք ինձ ընդդատում եք, նշանակում է իմ խոսքի իմաստը լրիվ չէ կրկնվում։ Շարունակեք, խնդրում ենք։ Ես տեսեք, եթե մենք հարցի առնում ենք թյուրիմացություն, մենք ռուսական կողմի մեղմում ենք համապատասխան իրենց հետադատամայականությունները ցուցաբերելու, սակայն միևնույն է, մեր նպատակին հասնում ենք, բայց մեր նպատակը ո՞րն է, որ մենք բացառիկ նման երևույթներ հետագա շարունակությունը, անկախ նրանից դա թույլմարությունը և դիտավորությունը։ Եթե մենակ այստեղ տարբերությունը երկու հարցում է կանգնում, եթե անը դնում ենք թույլմարություն, մենք մեղում ենք նրանց կամարականությունները մեր նկարման, եթե դնում ենք դիտավորություն, մենք նրանց դասազարդում ենք սպիտալիս, որ նրանք որոշակի տեղ թույլմարության փոխարեն դիտավորություններ և կամարականություններ ձեռք բերեն։